Բարիերեկո, դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Արցախի փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ այսօր Մարտունու և Վարանդայի Ֆիզուլի շրջաններում զոհված զինծառայողների աճյունների որոնողական աշխատանքներ չեն տարվել ձյան և բքի պատճառով, նույն ուղղություններով որոնումները կշարունակվեն վաղը։ Արցախի նախագահ Հարայք Հարությունյանի հրամանագրով Վահան Բադասյանը նշանակվել է նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ։ Նա զբաղվելու է անվտանգային հարցերով և տեղահանվածների խնդիրներով։ Ասկերանում ռուսական խաղաղապահ զորախմբի զինծառայողների տեղակայման կենսապայմանների բարելավման նպատակով Ռուսաստանի պաշտպանության նախարարության նյութատեխնիկական ապահովման մասնագետները կառուցել են հերթական 60 անձի համար նախատեսված բլոկ մոդուլային ավանը, հայտնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Սա 9-րդ ավանն է, որը կառուցվել է խաղաղապահ զորակազմի զինծառայողների համար։ Արցախում հուշարձանների նկատմամբ վանդալիզմը անընդունելի է և անբարոյական, այսպիսի հայտարարություն է արել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան, անդրադառնալով ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում վանդալիզմի հերթական դեպքերին։ Զախարովայի հայկական թեմատիկային վերաբերող այս և այլ հայտարարությունների մասին տեսանյութում։ Առաջին անգամ չէ, որ ռուս դիվանագետը անդրադառնում է Արցախում ադրբեջանական հսկողության տակ անցած տարածքներում հուշարձանների պղծման դեպքերին։ Այս անգամ խոսքը Քարինտակ գյուղում հայրենական մեծ պատերազմի զոհերի, ԽՍՀՄ կրկնակի հերոս Նելսոն Ստեփանյանի հուշարձանի և Շուշիում աշխատանքի հերոս Իվան Թևոսյանի արձանի նկատմամբ ադրբեջանական կողմի թույլ տված վանդալիզմին է վերաբերում։ Недопустимым аморальным любые формы. Անթույլատրելի է, անբարոյական է, երբ անարգում են նրանց հիշատակը, ովքեր հայրենական մեծ պատերազմի տարիներին հերոսաբար պայքարել են նացիզմի դեմ։ Տեղեկությունը ստուգվում է, և եթե հաստատվի, հույս ունենք, որ Ադրբեջանի իշխանությունը բոլոր անհրաժեշտ միջոցները կձեռնարկի իրավիճակը շտկելու համար։ Զախարովան անդրադառնում է նաև Ադրբեջանի նախագահի Զանգեզուրի նկատմամբ հավակնությունների և միջանցք ստեղծելու մասին հայտարարություններին։ Արդյոք այդ հայտարարությունները միջազգային իրավունքի ձեռք բերված երրակողմ պայմանավորվածությունների կոպիտ խախտում չեն և ոտնձգություն Հայաստանի սահմանների նկատմամբ։ Հարցինի պատասխան Զախարովան այսպիսի շեշտադրումներ է անում. Мы отмечаем в целом конструктивные настройки. Մենք ընդհանուր առմամբ նկատում ենք կառուցողական դրամադրվածություն, որոնք ցուցադրում են և Բաքուն, և Երևանը Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի փոխվարչապետերի ղեկավարությամբ գործող աշխատանքային երրակողմ խմբի շրջանակում։ Դրա գլխավոր նպատակը տարածաշրջանի տնտեսական և տրանսպորտային բոլոր կապերի ապաշրջափակման մասին բարձրագույն մակարդակում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացումն է։ Մենք ակնկալում ենք, որ դեպի դրականը նման միտվածությունը և շփման փոխադարձ ընդունելի կետերի որոնումը կգերակշռեն Ադրբեջանի ու Հայաստանի պաշտոնական մեկնաբանություններում և մեդիամիջավայրում։ Ադրբեջանն այս օրերին զորավարժություններ է պլանավորում։ Զախարովան դա համարում է պլանային և որևէ ռիսկ չի տեսնում ուղղված տարածաշրջանի անվտանգության համար։ Սովորաբար զորավարժությունները անցկացվում են հարավային Կովկասի բոլոր պետությունների կողմից։ Դա իրականացվում է կանոնավոր։ Մեր ունեցած տվյալներով հիշատակված զորավարժությունները պլանային բնույթ ունեն և ուղղված են զորքերի մարտական պատրաստության կատարելագործմանը և տարածաշրջանի կայունության ու անվտանգության համար ռիսկեր չեն ստեղծում։ Ադրբեջանում զորավարժությունները քարորյա են, որին ըստ պաշտոնական տեղեկությունների 10,000 զինվորական է մասնակցելու։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Դոնբասում պատերազմի վերսկսման վտանգը նորից մեծ է, դեռ փետրվարին ուկրաինական լրատվամիջոցները հայտնել էին հրադադարի խախտման մասին, իսկ վերջին շաբաթներին այնտեղ կրակոցների մասին հաղորդվում է գրեթե ամեն օր, ըստ ուկրաինական կողմի շփման գծում անընդհատ են դիպուկահարների կրակոցները։ Հիշեցնենք, որ կրակի լիակատար դադարեցման մասին պայմանավորվածությունը ձեռք էր բերվել 2020-ի հուլիսին երրակողմ կոնտակտային խմբի ջանքերով։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը հայտարարել է, որ եթե Իրանը միջուկային համաձայնագրին վերադառնալու ուղղությամբ որևէ քայլ չի ձեռնարկում, ապա իրենք միակողմանի գործողությունների չեն դիմի և բարի կամք չեն դրսևորի։ Հիշեցնենք, որ 2015 թվականին Օբամայի նախագահության օրոք Իրանի հետ կնքված միջուկային համաձայնագրից Միացյալ Նահանգները միակողմանիորեն դուրս է եկել 2018-ին արդեն նախագահ Թրամփի որոշմամբ, որից հետո Միացյալ Նահանգներ Իրան հարաբերությունները կտրուկ սերվեցին, այժմ կողմերը միմյանց նախապայմաններ են ներկայացնում։
İsrail'e վերջին 1.5 տարում հարվածել է 10 նավի, որոնք հիմնականում իրանական նավթ են տեղափոխել Սիրիա։ Այդ մասին հայտնել է ամերիկյան Wall Street Journal-ըստ հոդվածագրի մտավախություն կա, որ նավթամտերքից ստացված գումարները օգտագործվում են մերձավոր արևելքում ծայրահեղականությունը ֆինանսավորելու համար։ Թերթի տվյալներով 2019 թվականի վերջից կարմիր ծովում եւ մերձավոր արևելքի այլ շրջաններում իրանական նավերի դեմ Իսրայելը տարբեր զենքեր, այդ թվում ստորջերյա ականները կիրառել։ Անցած 1 օրում Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսի 818 նոր դեպք, ինչը կազմել է տեստավորվածների մոտ 21%-ը։ Մահացել է 5 վարակակիր, նրանցից մեկը այլ հիվանդության պատճառով։ Վայրի ընդհանուր թիվը այսպիսով հասավ 4078-ի։ Ներկայումս փաստացի հիվանդ համարվում է 7308 մարդ։ Մեկ տարի առաջ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարեց կորոնավիրուսի համավարակի մասին։ Այդ մեկ տարվա ընթացքում աշխարհում կորոնավիրուսով հիվանդացել է 118 միլիոնից ավելի մարդ, մահացել է 2.600.000-ից ավելի։ Գիտնականներին հաջողվել է վարակի դեմ պատվաստանյութեր մշակել, սակայն դեռ չի հաջողվել պարզել համաճարակի աղբյուրը։ COVID-19 can be characterized as a pandemic. Ուղիղ 1 տարի առաջ, երբ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կորոնավիրուսը ճանաչեց համավարակ, մոլորակի վրա արձանագրված էր վիրուսով վարակման 118,000 դեպք 114 երկրում։ Օրական արձանագրվում էր շուրջ 5,000 նոր դեպք։ 1 տարի անց վարակը տարածվել է բոլոր երկրներում եւ մայրցամաքներում, այդ թվում Անտարկտիդայում։ Համավարակի 1 տարվա ընթացքում աշխարհում վարակվածների թիվն աճել է 1000 անգամ։ Չինաստանում անհայտ վիրուսի բռնկման մասին առաջին տեղեկությունները հայտնվել էին դեռ 2019 թվականի դեկտեմբերի վերջին։ Մինչև առողջապահության համաշխարհային կազմակերպությունը վիրուսի բռնկումը կհայտարարեր համավարակ, Չինաստանն արդեն կարողացել էր կանգնեցնել հիվանդության տարածումը։ Չինաստանից հետո վիրուսի էպիկենտրոն դարձավ Եվրոպան, այնուհետև կորոնավիրուսը մեծ տարածում գտավ Ամերիկայում, Ասիայում։ Կորոնավիրուսի ծագման շրջանառվող վարկածներից ամենաքիչ հավանականը առողջապահության համաշխարհային կազմակերպության միջազգային փորձագետները համարում են վիրուսի լաբորատոր ծագման վարկածը, իսկ ամենահավանականը համարվում է վիրուսի փոխանցումը մարդուն վայրի կենդանիներից միջանկյալ օղակի միջոցով։ Համավարակի տարածման 1 տարվա ընթացքում կորոնավիրուսը տարբեր մուտացիաների է ենթարկվել։ Ըստ վերջին հետազոտություններից մեկի COVID-19-ի բրիտանական շտամը գրեթե 2 անգամ ավելի մահացու է վիրուսի մյուս տարբերակներից։ Բրիտանական մուտացիան նաև 70%-ով ավելի վարակիչ է։ Այն առայժմ հայտնաբերվել է աշխարհի 43 երկրում։ Չնայած կորոնավիրուսի դեմ ստեղծված մի շարք պատվաստանյութերին եւ որոշ երկրներում կատարված զանգվածային պատվաստումներին, COVID-19-ը շարունակում է բազմաթիվ կյանքեր խլել։ Բրազիլիայում 24 ժամում կորոնավիրուսից ավելի քան 2200 մարդ է մահացել, ինչը ռեկորդային ցուցանիշ է համավարակի սկզբից ի վեր։ Մահվան դեպքերի առումով Բրազիլիան գտնվում է աշխարհում երկրորդ հորիզոնականում, զիջելով Միացյալ Նահանգներին։ Բրազիլիայի նախկին ղեկավար Լուիս Ինասիո Լուլա դա Սիլվան քննադատել է գործող նախագահ Ժայր Բոլսոնարոյին համավարակի ընթացքում նրա ընդունած որոշումներն անվանելով հիմար։ Իսկ Բոլսոնարոն, չնայած երկրում առկա ծանր վիճակին, օրեր առաջ բրազիլացիներին ասել էր. «Բավական է նվնվակ»։ Կորոնավիրուսի նոր ալիք է սկսվել եվրոպական որոշ երկրներում։ Չեխիայում, Լեհաստանում, Հունգարիայում աճել է օրական նոր դեպքերի թիվը, իսկ Էստոնիայում մարտի 11-ից առնվազն 1 ամսով կգործեն շատ խիստ սահմանափակումներ։ Միևնույն ժամանակ եվրոպական երկրներն ուսումնասիրում են ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութի անվտանգությունն ու արդյունավետությունը։ Ռուսական պատվաստանյութը Եվրոպայում կարծես վստահություն է ձեռք բերում։ Գերմանիայի պատվաստանյութերի հարցերով հանձնաժողովի ղեկավար Թոմաս Մերթենսը Սպուտնիկ V-ն բնութագրել է որպես պատվաստանյութ։ Նա նշել է, որ ռուս գիտնականները շատ փորձառու են պատվաստանյութերի հարցում։ Իսկ մինչ Սպուտնիկ V-ն հաստատվում է դեղամիջոցների եվրոպական գործակալության կողմից, իտալական, շվեյցարական դեղագործական ընկերություններից մեկը գործարք է կնքել ուղակի ներդրումների ռուսական հիմնադրամի հետ։ Իտալիայի կողմից հաստատվելու դեպքում հուլիսից Սպուտնիկ V-ն կսկսեն արտադրել Միլանից ոչ հեռու գտնվող գործարանում։ Ինչ վերաբերում է այլ պատվաստանյութերին, 5 երկրներ կասեցրել են AstraZeneca-ի խմբականակներից մեկի օգտագործումը։ Ավստրիայում 4 հիվանդի մոտ արյան մակարդելիության լուրջ խնդիրներ են առաջացել պատվաստանյութը ստանալուց հետո։ Մինչ կատարվում է հետաքննություն, Ավստրիային են միացել նաև Էստոնիան, Լիտվան, Լյուքսեմբուրգը եւ Լատվիան։ Սյուզաննա Չիրաղյան, Հորիզոն։
Հայցյալ նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ հուլիսի սկզբին երկիրը մոտ կլինի կյանքի կարգավորմանը։ Նա ասել է, որ վարչակազմը կանի հնարավորը, որպեսզի յուրաքանչյուր ամերիկացի հնարավորություն ունենա մինչև մայիսի 1-ը ստանալ կորոնավիրուսի պատվաստում։ Բայդենը հայտարարել է COVID-19 համաճարակի դեմ պայքարի նոր փուլի մեկնարկի մասին և ասել, որ երկիրը կմոտենա բնականոն կյանքը վերականգնելուն։ Բայդենը նաև հույս է հայտնել, որ երկրի անկախության օրը հուլիսի 4-ը կնշվի նաև որպես կորոնավիրուսից անկախության օր։ Ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութ գնելու հարցում ունեցած տարաձայնությունների պատճառով հրաժարական է տվել Սլովակիայի առողջապահության նախարարը։ Բանն այն է, որ նախարար Մարեկ Կրայչին ղեկավարող կոալիցիայից թաքուն որոշում է կայացրել գնել ռուսական պատվաստանյութ։ Նրա հրաժարականը պահանջել են ղեկավարող կոալիցիայի անդամները, բայց երկրի վարչապետը պաշտպանել է հրաժարական ներկայացրած նախարարին։ Ավելին ասել է, որ նրան, այսպես ասած, արարողակարգային զոհ տվեցին։ Վարչապետը նաև ասել է, որ նախարարը հնարավոր ամեն ինչ արել է մարդկանց օգնելու համար։ Վերաքննիչ քրեական դատարան այսօր քննել է քաղաքաշինության կոմիտեի նախկին նախագահ Վահագն Վերմիշյանի նկատմամբ կիրառված խափանման միջոցկալանքը փոխելու ընդհանուր հիրավասության դատարանի որոշման դեմ պաշտպանական կողմի բողոքը։ Պաշտպանական կողմը որպես հիմնավորում նշել է, որ գործի նախաքնությունը արդեն ավարտվել է, քրեական գործը դատարանում է և այդ մասով դատաքնությանը խոչընդոտելու հնարավորությունը հիմնավորված չէ։ Պաշտպանները միջնորդել են կալանքը փոխարինել 10 միլիոն դրամ գրավ ով դատարանը հեռացել է խորհրդակցական սենյակ, որոշումը կհրապարակվի երկու շաբթի։ Հիշեցնենք, Վահագն Վերմիշյանը մեղադրվում է պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելու, պաշտոնական լիազորությունները չարաշահելու և ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու, նաև առանձնապես խոշոր չափի կաշառք ստանալու խարդախությամբ գույք հափշտակելու համար։ Լևոն Արոնյանը կմասնակցի վաղը մեկնարկող հարակ շախմատի մրցաշարի։ Առաջին մրցախաղում նա կմրցի ադրբեջանցի Մամեդյարովի հետ։ Նախնական փուլում մասնակիցները 5-ական պարտիակ անցկացնեն։ 1-ից 8-րդ տեղերը գրաված շախմատիստները կպայքարեն 40-րդ եզրափակիչ դուրս գալու համար։ Լևոն Արոնյանը առաջին մրցաշարը կանցկացնի Հայաստանի դրոշի ներքո հանդես գալուց հրաժարվելուց հետո, սակայն այս մրցաշարում հայ գրոսմայստերը դեռ չի ներկայացնում Միացյալ Նահանգները և հանդես կգա Հայաստանի դրոշի ներքո։ Եղանակի կտրուկ փոփոխություններով պայմանավորված որոշակի բարդություններ են առաջացել հանրապետության ավտոճանապարհներին՝ Փակեն Վարդենյաց Լեռնանցքը, Սիսիան Զանգեր հատվածը, Բերդ Ճամբարակ և Գնդեվաս Ջերմուկ ճանապարհները Արագածոտնի մարզում, Ամբերդ օդերևութաբանական կայանից դեպի Ամրոց և Քարիլիչ տանող ճանապարհները։ Դիլիջանի և Ոսկեպարի ոլորանները փակեն բեռնատարների համար, դժվարանցանելի մյուս տրանսպորտային միջոցների համար։ Սյունիքի և Գեղարքունիքի մարզերի Վայոց ձորի մարզի Ջերմուկ քաղաքտանող ավտոճանապարհները նաև Սպիտակի ոլորանները դժվարանցանել են։ Փակեն նաև Ստեփան Ցմինդա Լարս ճանապարհը, ռուսական կողմում կուտակված է 300-ից ավելի բեռնատար։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.